Վարելիքի գինը, ինչպես բենզինի, այնպես էլ դիզելային վարելիքի առումով հասել է բոլոր ժամանակների բարձրագույն ցուցանիշին։ Ընդհանուր առմամբ վերջինիս վաճառքի գինը բաղկացած է տարբեր բաղադրիչներից։ Ապրանքը ներկրվում է, ազգային արժույթի տատանումները նույնպես էական ազդեցություն ունեն գների վրա։ Այն կարող է ազդել նաև դոլարի նկատմամբ լարիի արժեզրկմամբ։ Մեր տարածաշրջանը համարվում է հողագործության ու անասնապահական շրջան։ Այստեղ բնակչության ամենակարևոր աշխատանքները կախված են դիզելային վարելիքի հետ, սակայն վերջինիս գինը օրեցօր բարձրանում է։ Սալարքանիքը թանկացել է, բենզինը թանկացել է, ժողովրդին մեղք է, կոնե չանչին գնով իտցեն, կոնե ժողովրդինը մեղք չել է, գյուղը երցել ծորնան է, թե կուզ է սիղարանի մեջ է, թե կուզ ուրտեղ ուզել են։ Գյուղատան դեսնավոն ինձ եմ, գյուղատան դեսնավոն մարդ կալա մշակ է, մարդ կա չի մշակ է, հնավորություն չունի, պարի այստեղ օրյակը կառնեն կուտան, առաջապես ոչ չափազանոկա, ոչ լապասկածիր խառնոկա, ոչ չէ իշպանում։ Տարակտորսն մեղտարին կսե մեկ տազին կը տարակտորսն համար, տարակտորսին համար ինչի կը տազիս, կանա բողոքերա, թող վերեն սալարկանիցին, որ երդ զապճասները, որ այդ տարակտորսն է կա, արխեն գործդենը։ Ես ինքս տարակտորսի մեղը, չիրս է, չեմ օգտագործեմ տեխնիկա, սամի նազի ունիմ, բայց ձեր չի դա սալարկին այդ թանգությունը։ Բացի գյուղատնտեսական աշխատանքներից, դիզվարելիքի թանկացումը ազդում է նաև կենցաղային բոլոր պայմանների վրա, դրսից ներկրվող բոլոր ապրանքների, ինչպես նաև տրանսպորտային փոխադրամիջոցների վրա։ Լարկեն թանկացումը, այսիկ արդեն բերքահավաքի սեզոն է, որ պամիդոր կբերեն մառնե ուղի արի, մեր կբերեն ծախեն գիրտան, այդ մարդ էլեժան չի գնա ծախի, սալարքան թանկ է, ի՞նչ է գնա էժան դա, այ կազդ է, արևդերին կազդ է, բերքահավաքին, վարին, ցանքսին, բուկ դենե մարդը, քեխան դենե, ազոտի ցանե, դեղե դի, զա թանք, որը ունի կենե, որն է չունի, չի գայնա էնե։ Ինչպես ապրի հողագործը և անասնապահը, և չկարողանա վճարել դաշտերում տարվող տեխնիկական աշխատանքի դիմաց։ Այսօրվա տվյալներով դիզելային վարելիքի գինը արժե 4.55-ից 4.60 լարի, որը մեկ շաբաթ առաջ էժան էր 0.20-ից 0.25 լարիով։